Ուծակվում էր, որ ուժեղ է իր սա։ Սենց բադմինտոնի ենթակառուցվածքով, հա՞։ Բադմինտոն։ Մենք ապրիլին հանձնեցինք սա հանրամարտի համար, այստեղ մարզումներ են իրականացվում։ Համարձակային փոփոխության համակարգը զգացվում է, լրի, լրի ուրիշ տեղ է սկսվում։ Հատակը թողինք, որ հարթակները տեղադրենք այն ժամանակ բետոն, անհրաժեշտությունից հետո հավաքվեց ու սահքրվեց։ Ապրիլից հետո արդեն արեցին։ Կան բադմինտոնով զբաղվող։ Այո, բավական լավ հիմա շարժ կա։ Պարոն Գիլբերտ, ես այսօր հասկանում եմ, որ մեզ առաջիկայում բասկետբոլի մարզիչների շատ մեծ թիվ բասկետբոլի մարզիչներ։ Բասկետբոլի ուժեղ բուն կա Հայաստանում։ Զգացում, մեր ազգային հավաքականի գլխավոր մարզիչը Դետրոյթ Պիստոնսի մարզիչն է, Հալամյան Ջեքը, որը շատ լուրջ մարզիչ է, եւ մենք Ֆրանսիայի հետ երկու ընկերական խաղերում հասկացանք Ամերիկայում, որ խաղացինք, որ մենք դիճակ ենք խաղալ աշխարհի առաջնության ընտրական փուլում։ 90%-ը հայեր։ Թիմի։ Չէ, բայց հիմա տեսեք, մենք դպրոցներում, դրա բումն է, էլի։ Մարզադահլիճներում հիմնականում հինակետայինը առաջնային տրամաբանությունն է դրած բասկետբոլ։ Դեռ չկա պարապետ, այդքան պահանջարկ։ Դե այսքան դահլիճ է ստեղծել։ Հա։ Հիմա տեսնենք այդ դահլիճները։ Հիմա աշխարհի շահառակություն է թեմայի ասեմ, պարոն վարչապետ, մենք էլ Երևան քաղաքը ուզում է, ոչ թե ուզում է, արդեն սկսել է բասկետբոլի իր թիմը ստեղծել։ Ահա։ Որոշակի բազայի վրա որ կա։ Շատ ճիշտ։ Մենք աշխարհի առաջնության ընտրական փուլ արդեն վիճակականություն եղել է, Ավստրիա ու Ալբանիա ենք ընկել, փորձենք անցնել այդ փուլը ու շարունակել առաջ։ Շատ լավ։ Իսկ նախկինում Հայաստանում բադմինտոնի ինչ ենթակառուցվածքի։ Սա է եղել էլի բազան, բայց շատ բազան, հենց դպրոցն է։ Բադմինտոնի ու թենիսի մարզադպրոցն է։ Երկու թենիսի դաշտը, մեկ էլ 6 իսկ ծանրաբեռնված է բավարար։ Այո, մի 200-ից 200 հոգու ծավալ կա, հա, ի՞նչ տարիքային պրոֆեսիոնալներ էլ են ստեղ։ Այո, հիմա փոքր տարիքային շատ է, մեծ ասակներ են։ Փոքր տարիքայինն էլ լավ, որ առաջնահերթություն ունի։ Այո, տեսանալով, որ աճեն պրոֆեսիոնալ մարզիչներ։ Բարո աշխատ, այսօր մարզադպրոցներում սաների քննիչ չունի։ Շատ մեծ հաջողություն ունենք ու շատ լավ վիճակում ենք։ Դեն ինչ ունենք ստեղ։ Ստեղ հանգարցարաններն են, կատրինալներն են։ Բանց ծնկներով, հա, այո, լոգասենյակ։ Շոկեբաղնիկներով, ամեն ինչ կա։ Այս է բարձրական հատվածը, բարձրական բացահայտում։ Մենք գոյացել ենք հանդերձարան եւ տրեներներին համար երկու շատ լավ Բարի գալուստ մեր թաղամաս։ Մենք շնորհակալություն ենք ուզում հայտնել ձեզ։ Մեր կենտրոն վարչական շրջանի ղեկավարից պարոն Ղուկասյանի, պարոն Մարտիրոսյանի, ձեզանի իրենց կատարած աշխատանքների համար մեր թաղամասի շատ շնորհակալ ենք ձեզանից ու սպասում ենք լավ բաներ։ Ես էլ մեր տղաների հայտնել սպորտ դպրոցի համար, պոլիտեկնիկայի համար, ընդհանրապես ամեն ինչ 7-րդ պոլիտեկնիկայի բոլորը շատ լավ է։ Չէ, ավտոյով ավել լավ է։ Այս կարճ հետո բոլորը հասցրել են, կարել եք, շատ շնորհակալ ենք ձեզանից, ձեր թիմից, պարոն Ավինյանից, այս մեր տղաներից բոլորից, բոլորը լավ աշխատում, շատ նվիրված են, հույսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի մեր բարեկեցիկ կյանքի համար, մեր բոլորիս երեխաների համար, շատ շնորհակալություն պարոն Փաշինյան ջան։